Ինչ տեղեկություններ դուք ունեք որպես նաև մարզի մարզից տեղեկացված, մարզից լինելու, ինչ ինֆորմացիա կա, ինչ է այնտեղ հիմա տեղը։ Դուք ճիշտ եք, երբ ասում եք, ի սկզբանե եղել են հակասական մեկնաբանություններ եւ հակասական գնահատականներ, եթե կհիշեք, առաջին օրը Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ ասում է, որ ադրբեջանցիները որոշակի դիրքեր են զբաղեցնում, բայց որևէ կերպ չի նշում այն հանգամանքը, որ այդ զբաղեցված դիրքերը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում են եւ միայն օրվա վերջում է, որ ազգային անվտանգության ծառայությունը հանդես է գալիս համապատասխան հաղորդագրությամբ, նշելով, որ առնվազն 5 կետում 300-ից 100 մետր խորությամբ առաջ են եկել ադրբեջանցիները։ Հետո դրանից հետո հայտարարություն եղավ այն մասին, հաջորդ իսկ օրը, որ էական բարելավում է տեղ ունեցել, բայց ուզում եմ ձեզ վստահեցնել, այս պահին, երբ մենք խոսում ենք, այն հողատարածքները, մեր քաղաքացիների կադաստրով ունեցած վկայականներով այդ հողատարածքներում գտնվում են ադրբեջանցիները, այնտեղ տեղակայված են, ամրաշինական ինժեներական աշխատանքներ են կատարում։ Հետևաբար խոսել նրա մասին, որ բարելավում է եղել, ավելի Նիկոլ Փաշինյանը փորձում էր բարախաղի միջոցով մանիպուլացնել, թե բա 12 կիլոմետրից 7-ում պայմանավորվածություն էր եւ այլն, բայց նորից զլանում է ասել, որ ադրբեջանական զինուժը գտնվում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Նորից եմ կրկնում, ադրբեջանցիները հետ չեն քաշվել, եթե իրականացնում են ամրաշինական աշխատանքներ, դա վկայում այն փաստը, որ իրենք հետ քաշվելու մտադրություն էլ չունեն եւ որևէ նման պայմանավորվածություն գոյություն չունի։ Եվ մենք հերթական անգամ ականատես ենք լինում այն փաստին, որ ադրբեջանցիներն ուղղակի քայլելով գալիս են եւ օկուպացնում են մեր երկիրը։ Երկիրը մաս-մաս ուղղակի հանձնվում է ճշնամուն։ Իսկ երեկվա այդ նիստում իր ասած եք վերա 12 կիլոմետր ինչ-որ բան է իրականացվում, ինչ է։ Տեսեք, ես դժվարանում եմ ասել, որովհետև դա ավելի այնպիսի տեղեկատվություն է, որն այս պահին մեզ տրամադրված չէր, ավելին, երբ մենք գնացինք տեղ համայնք, այնտեղ ոստիկանները մեզ կանգնացրեցին եւ ավելի առաջ գնալու հնարավորություն չունեցանք, որպեսզի շատ ավելի մոտիկից տեսնենք, չնայած մի փոքր հեռավորությունից էլ ակներև էր, որ ադրբեջանցիները մեր տարածքում են եւ բնակիչներն էլ ակնհայտորեն խոսում են, որ իրենց պապենական հողում է գտնվում ադրբեջանցիները, բայց մեծ հաշվով ինչ process է տեղի ունենում հողի վրա իրականացում ում է դեմարկացիա։ Դու գիտեք, որ համապատասխան հանձնաժողով գոյություն ունի միջպետական, որի հայկական կողմի ներկայացուցիչը Մհեր Գրիգորյանն է, որտեղ քննարկվում են պարամետրերը, քարտեզները, ժամկետները, այսինքն այն տրամաբանությունն, այն սկզբունքները, որի հիման վրա պետք է սկզբում դելիմիտացիա իրականացնել, այսինքն քարտեզը պետք է դնեն, որոշեն որ քարտեզով է, այդ քարտեզի վրա հասկանան ով որտեղ է կանգնում, հետո հողի վրա իրականացնեն դեմարկացիա։ Հիմա փաստորեն ամբողջ գործընթացը շրջանցված է, բաց է թողնած հիմնական սկզբունքների համաձայնության պահը եւ հիմա իրականացվում է հողի վրա դեմարկացիա։ Ինչ սկզբունքով, ինչու, ընդ որում դեմարկացիա իրականացնելուց պարզվում է, որ ադրբեջանցիները համաձայնությունները խախտելով, որովհետեւ ԱԱՀ-ն ասում է համաձայնություններ եղել է քարտեզների հետ կապված, համաձայնությունը խախտելով առաջ է եկել եւ արդեն իսկ ձեռբերված համաձայնությունից ավելել տարածքներ է վերցրել։ Եթե ընդհանուր ասում եք, ինչի մասին է խոսքը, ընդհանուր գնում է հողի վրա դեմարկացիա իրականացնելու process-ը։ Եվ ինչի արդյունք է սա, եթե ընդհանուր գնահատական տակ է իրավիճակին, ինչպես կգնահատեք սա, ինչու է այսպիսի պատկեր մեզ մտնում։ Գիտեք, մենք երկար ժամանակ փորձում ենք քննարկել, լավ, այս մարդիկ միգուցե լավ չեն հասկանում, ինչ են անում, միգուցե կոմպետենտություն չունեն, բավարար գիտելիքներ չունեն, այս կառույցը մի քիչ այնպես չի աշխատում, մյուսը այնպես չի աշխատում։ Չէ, սա քաղաքական ղեկավարության թույլ տված գործողություններն են, եւ ես կպնդեի, որ հանցավոր անգործության, եթե չասեմ ուղիղ դիտավորությամբ, դավաճանական գործունեություն է։ Սա ուրիշ ինչպես որակել, երբ 2021 թվականի Սևլիջը եկան օկուպացրեցին, էլի քայլելով Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ 30%-ի համար հոկրիվ չենք անելու։ Նույնը եղավ ներքին հանդում, եկան քայլեցին, էլի որևէ գործունեություն, գործողություն հակադարձում տեղի չունեցավ։ Հիմա հերթական բանն է, եթե կար նախնական պայմանավորվածություն, որ ապրիլի 1-ից երկու կողմերը, ընդ որում սահմանապահ զորքերը պետք է կանգնեն արդեն իսկ ձերբերված համաձայնության որոշակի դիրքերում, հետո հայկական կողմը չի տեղակայվում այնտեղ, Ադրբեջանն էլ մի երկու օր առաջ գալիս արդեն մեր հողերում է տեղակայում, գնդերեք, դա չի կարելի բացատրել, որ Ադրբեջանը խախտեց ուղակի մեղքը դնելով ադրբեջանցիների վրա։ Մենք չգիտենք, որ ադրբեջանցիները միշտ են պատրաստ խախտել բոլոր պայմանավորվածությունները, որ Ադրբեջանի գլխավոր նպատակն ընդհանրապես այսպես կոչված արևմտյան Զանգեզուրն է, հա, գործող այս պահին Սյունիքի տարածքներն են։ Այսինքն այդ ամեն ինչը չիմանալով հակազդեցություն չանելը կոնկրետ հակապետական գործունեությունը եւ դավաճանական գործունեությունը։